մարզավի ճակը հավաքելու ճանապարհին ենք, դեռ երկրորդ ստուգողական խաղն է, շատ լավ որ հաղթում ենք, միանշանակ էլ շատ կարևոր է, այդ նախապատրաստական շրջանում վստահ հանդիպումներ անցկացնել ու վստահ մոտենալ արդեն առաջնությանը, կփորձենք մյուս խաղերում էլ հաղթել եւ միանշանակ բարելավել մեր խաղը, որտեղ շատ ունենք նոր խաղացողներ, պետք է խաղացածությունը բարձրանա, իրար հասկանալը բարելավենք եւ այլն։ Արդեն որոշների հետ 10 օր մոտավոր պարապել ենք, ինչ-որ չափով արդեն կա համակցվածություն, հուսով եմ ավելի կբարելավվի, իսկ մակարդակի մասին կասեմ, որ նախնական կասեմ, որ կարծես թե լավ ֆուտբոլիստներ են, հետագայում կերևա, հուսով եմ լավ ֆուտբոլ, շատ օգուտ կտան մեզ։